Տերը բարձր ձայնով, ինչ որ տեքստ էր, երաժշտություն չէր, ինչ որ մարդ էր անընդհատ խոսում։ Ես մի հատ այնպես դեպքի հիշեմ, խոսքը գնում է Գարին ու Գառի մասին, չէ՞ կարծում։ Այո, այո։ Ուրեմն երեխա ունեի, շատ սիրված երեխա, մեր բակում էր ապրում, մի օր լացակումած եկավ, ասեց Լևոն ջաջա, ինձ շատ էր սիրում։ Ասես դպրոցում ինձ հարցեցին ով ա գրել Գարին ու Գառը, ասեցի Լևոն Մորաջան, բռնեց երկու նշանակով։ Դասատուն, երկու։ Շնորհավոր ենք բոլորին, եւս մեկ անգամ այն կապակցությամբ, որ նրանք հետևում են մեզ, որովհետեւ նրանք այս պահին կունենան բացառիկ հնարավորություն երևի քանի տարի հետո, կասեք, վերջին անգամ երբ եք ասել, 95, 2004, լավ, մի 20 օրվա վաղեմության մի փոքրիկ պատմություն։ Ասենք, օրինակ ֆրանսերեն ոնց կհնչեր Գարին ու Գառը։ Ես մոտապես սենց էի, ասենք, «Aujourd'hui, les garnitures am laitue, jour et mon barbecue». Comme si comme ça, Zorakiu de tout côté, Galetiu, et Zevsi bon chosketiu, bonjour, Wotchkar. Le cochon, tu peux se linkiu à la maison. Aïe, que l'oukounez, tu joues mon dieu pour toi. Après le dieu, tu es chultiu, le gars, le garin, asnitiu, pour dire antar, appel tu. Ou gère le tout, c'est la vie, au revoir, gar ami. Բրավո, բայց մի բան չհասկացա, դուք այնտեղ մի հատ ֆրանսերեն բոլորը ամեն ինչը ֆրանսերեն են, մի հատը ֆրանսերեն չէ, տյուն, տյու, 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 դա չէ, դա ֆրանսերեն, չէ, դա հայի հետ շփված, ասենք ֆրանսիացի, ֆրանսիացի, որ հայի հետ շատ շփվել, այդ տյուն դրանից է եկել։ Հիմա ես ես մի ուրիշ բան ասեմ, որ իտալերեն, իտալերեն, որ ասենք ինքը ասում, solo gallo celentano italiano. Piero caro buongiorno, ho la chitarra arvaco. Italiano moro de mi zoraco perché cantare gailo e zevo. Non ho l'erpino. No handagnino. Paslinco che cotara la cotino. Ci si sevita dencino, parnas felita scencino. Asselino hasnelino, garinantar castalino. Lasciatemi solo gailino, pupo garrino, ciao bambino. Ֆելիկս ջան, իմիջայլոց, իմիջայլոց միտեղ ելույթ ունեմ իտալերեն ես տարբերակի վրա, իտալը հայեր կային նստած սրահում, ամբողջ ես իտալերի ընթացքում են, որ մարդկաց, չէ որ ծիծաղում լացալ, ծիծաղից արդյունքն է լացալ, մեկը ասես վերկացավ այնքան էր մտե մեջ, բայց վերկացավ վերջում ասես արես, բայց դա իտալերեն չէ, չէ։ Էլի կար, էլի կար։ Չէ, ես բոլորը չեմ ասի, որ բայց մեկն էլ գոնե, երեք հատ։ Վրացեր են տարբերակը շատ լավ էր ստացում։ Էրթի Կարնեբո ամլեբո։ Եսը բոլոր կովուլետ են գնում, մի քիչ համաձայն։ Ցալի չքարա արվակնեբո։ Մագրամ ձորնեբո դաջիկի գալնեբո, մագացկայի լրտնեբո։ Մագացկայի տուտուցնեբո։ Ռամազի շենգիլա ռոմիլի գրտնեբո, արարազի վարոդի գոլի խփնեբո։ Բռնեբո դեշնեբո, կտրեբո շշնեբո։ Գայլեբո հաստեբո գառնեբո, ինձ մուդաս գաումարջոս անտարնեբո։ Էս տուտուցի վինարի, ծադի լամազի գարի, խինկալի արարի։ Բայց ամենաճանաչվածը, ամենաճանաչվածը որ սիրվեցի, լավ տղեկի շրջան, լավ տղեկի։ Այո, այո, այո։ Մեր հայկական գրական ժարգոնն էր։ Բնականաբար։ Մի հատ խդեր գար։ Չջոգելով ես կյանքից վենա էր մտել չուժոյ արվակից։ Մեկ իր կողքի թաղերից գայլն է գալիս բաղերից նագլի մանթո արևից։ Սկսում է կայֆ զրից։ Ես չեմ ջոգում քեզանից, դու մանթո ես ինձանից։ Պես դավադի ես չունեմ, թե չէ վիզըդ զոնտ կանեմ։ Իրա ճշտով մեր գայլը ջեբի ցանեց նագանը, գյուլեց տուֆտա գարանը, կարոչի սաղ վախտել սենց է։ Շուստրին հարիֆի մոտ միշտ էլ նագլետ է եղել, բա ո՞նց ախպեր։ Լևոն Մուրադյան, դե ինչ, դե ինչ, դե ինչ, դե ինչ, ինձ թվում է այսքանից հետո, և Լևոն Մուրադյանը արդեն առաջին հատվածի ծանոթությունից հետո գնաց և հիմա կգնաց։